Ռուսաստանում մեկ օրում հաստատվել է եւս 9000 դեպք։ Համավարակի կենտրոնը մայրաքաղաք Մոսկվան է, որտեղ այսօրվանից թույլատվում են մի շարք սահմանափակումներ։ Քաղաքում ամենայն մանրամասնություններով հաստատվել է զբոսանքի դուրս գալու նոր կարգ, հստակ ժամեր, անվտանգության նորմեր։ Մոսկվայում այսօրվանից նաեւ բացվել են առևտրի կենտրոնները, ոչ մթերային խանութները։ Բրազիլիայում վարակը մեծ վնասներ է հասցրել։ Փողոց են դուրս եկել երկրի նախագահից դժգոհ քաղաքացիները, դատապարտելով համավարակի սկզբում նրա ակնհայտ անդորջ վերաբերմունքը։ Բայց փողոց են դուրս եկել նաև նախագահի աջակիցները, ոստիկանները հատուկ միջոցներ են կիրառել։ Բրազիլիան հաստատված դեպքերով աշխարհում երկրորդն է։ Մեծ Բրիտանիայի կառավարությունը մասամբ բացել է դպրոցները, սակայն ծնողները երեխաներին հիմնականում հրաժարվել են ուղարկել կրթական հաստատություններ։ Guardian-ը հայտնում է, որ 30 հիվանդանոցներում կսկսվի կորոնավիրուսի դեմ 5 տարբեր դեղամիջոցի փորձարկում, դրա համար կամավոր սկզբունքով կներգրավեն հարյուրավոր վարակվածներ։ Վրաստանում մեկ օրում հաստատվել է 11 նոր դեպք։ Թբիլիսիի ինֆեկցիոն հիվանդանոցի բժշկական գծով տնօրենը հայտարարել է, որ դրանք բոլորը նախկին հայտնի օջախներից են։ Երկրում բռնկվան նոր օջախ չկա։ Ընդհանուր երկրում հաստատվել է 794 դեպք, որից 624-ն արդեն առողջացել են։ Դավիթ Սարգսյան, ժամալրատվական։